ԵԱՀԿ-ի Մինսկի խումբը չի մահացել, ավելին Հայաստանին և Ադրբեջանին ուղված հայտարարություն է տարածել ճանապարհային քարտեզի ուրվագծման ակնարկներով։ Եռանախագահները կողմերին կոչ են արել առաջին իսկ հնարավորության դեպքում վերսկսել բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը առանց նախապայմանների համանախագահների հովանու ներքո։ Այս ձևաչափով բանակցությունները վերսկսելու մասին այսօր խոսել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Պատերազմից հետո փաստացի առաջին անգամ օգտագործելով օկուպացիա բառը, ըստ երևույթին նկատի ունենալով Շուշին և Հադրութը։ Մենք քաղաքական հարց, որպես քաղաքական եւ ոչ թե ռազմական հարց, ուզում եմ բոլորիս ուշադրություն հրավիրել այս փաստի վրա, որպես բանակցային հարց, այո, պետք է դնենք Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի դեօկուպացիայի խնդիրը։ Մեծելի եմ ասում, մենք սա պիտի ձևակերպենք ոչ թե որպես ռազմական հարց, այլ որպես բանակցային քաղաքական հարց։ Ի տարբերություն հայկական կողմի, Ադրբեջանում ամենաբարձր նախագահի մակարդակով շարունակում են պնդել, թե Ղարաբաղյան խնդիրը լուծված է եւ ԵԱՀԿ-ի Մինսկի խումբն անելիք չունի այդ հարցում։ Բաքուն ակնկալում է, որ համանախագահները կներկայացնեն իրենց առաջարկները տարածաշրջանում խաղաղ կյանքի հետագա հաստատման վերաբերյալ։ Կարծում եմ, որ կան ոլորտներ, որոնցում նրանք կարող են դեր ունենալ հետ կոնֆլիկտային իրավիճակում, ոչ որպես խումբ, որն օգնում է լուծել հակամարտությունը, հակամարտությունն արդեն լուծված է։ Հաշվի առնելով ԵԱՀԿ-ի իրենց մանդատի ժամկետները եւ տարածաշրջանի բոլոր բնակիչների ձգտումները դեպի կայուն, խաղաղ եւ բարեկեցիկ ապագա, համանախագահները շեշտել են, պետք է հատուկ ուշադրություն դարձնել վերջնական համապարփակ եւ կայուն կարգավորման ձեռքբերմանը, կողմերին լավ հայտնի տարերի եւ սկզբունքների հիման վրա։ Անդրադառնալով այդ սկզբունքներից մեկին, ազգերի ինքնորոշման իրավունքի հարցին, ադրբեջանագետ Անժելա Էլիբեկովան նշում է, Արցախի կարգավիճակի հարցը պետք է բանակցությունների միջոցով լուծվի։ Ուժիչ կիրառումը փաստացի արդեն չի չաշխատողը, հա, որովհետեւ մենք տեսանք ուժի կիրառում, մենք տեսանք Ադրբեջանի կողմից Թուրքիայի հրահրմամբ եւ աջակցությամբ պատերազմի վերսկսում, մենք տեսանք, որ Ադրբեջանը իրեն պահեց ապակառուցողական բանակցային գործընթացը տապալեց եւ սկսեց ռազմական գործողություններ, մենք տեսանք, որ տարածքային ամբողջականության վերաբերյալ, հա, այդ թեզը այնուամենայնիվ դեռ հարցականի տակ է, որովհետեւ ինչքան էլ Ադրբեջանը խոսում այն մասին, որ Արցախյան հարցը իրենց համար փակված է, բայց երկրի ներսում այնուամենայնիվ այդ հարցը վաղթուշ բարձրացնելու է հանրությունը, թե մեր հաղթանակը ինքը մնացքի սատ եւ Արցախը որպես այդպիսի ամբողջականության մեջ չդարձավ Ադրբեջանի մաս։ Համանախագահներն անհապաղ լուծում պահանջող խնդիր են համարում ռազմագերիների եւ այլ պահվող անձանց վերադարձը միջազգային մարդասիրական իրավունքի դրույթներին համապատասխան։ Փաստացի համանախագահներն ակնարկում են, որ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության ոչ բոլոր դրույթներն են կյանքի կոչվել։ Ըստ Անժելա Էլիբեկովայի, չնայած որ Ադրբեջանը պարտավոր է վերադարձնել ռազմագերիներին, սակայն դա իր համար լրացուցիչ ճնշման գործիք ու խաղակարտ է, որից հեշտորեն չի հրաժարվելու։ Այնքան ժամանակ, ինչքան կարելի է գերիների հարցը շահարկելով Հայաստանից ինչ-որ հերթական զիջումներ կորզել եւ պարտադրել, այդքան իրենք դա շարունակելու են օգտագործել։ Անհապաղ լուծում պահանջող խնդիրների թվում համանախագահները նշում են նաեւ հակամարտության գոտու արդյունավետ ականաձերծման համար անհրաժեշտ տվյալների փոխանակումը, Լեռնային Ղարաբաղ մուտքի սահմանափակումների վերացումը ներառյալ միջազգային մարդասիրական կազմակերպությունների ներկայացուցիչների համար, կրոնական և մշակութային ժառանգության պահպանումն ու պաշտպանությունը և հակամարտության արդյունքում տուժած համայնքների միջև շփումների հաստատումը, ինչպես նաև միջմարտկային փոխադարձ վստահության մեխանիզմների կիրառումը։ Ըստ Էլիբեկովայի, համանախագահները շատ ավելի հստակ կերպով պետք է ֆիքսեին Ադրբեջանի պատասխանատվությունը պատերազմի ընթացքում ռազմական հանցագործությունների համար, ինչի մասին լռում են։ Մինչև այս պահի դրությամբ մենք չունենք և Մինսկի խմբից, և միջազգային հանրությունից բավականին հստակ գնահատական այդ գործողությունների Ադրբեջանի կողմից, այսինքն տպավորություն է ստեղծում, որ Ադրբեջանը այդ ամեն ինչը մարսել, շատ հանգիստ և անցավ առաջ, ինչը անընդունելի է, հա։ Համանախագահները կոչ են անում նաև անհապաղ կերպով սկսել բարձր մակարդակով խորհրդակցություններ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արա Այվազյանն այս կոչինի պատասխան նշում է, որ Հայաստանը երբեք չի խուսափում հանդիպումներից, բայց այդ հանդիպումների կայացման համար նախ և առաջ պետք է պայմաններ ստեղծել վստահության համար և նաև ձևակերպել հստակ օրակարգ։ Ադրբեջանը իր ռազմատենչ ապակառուցողական հայտարարություններով և դիրքորոշումներով
խոչընդոտում է նման մտորդի ձևավորմանը, և ես կարծում եմ, որ վերհիշելով այն, ինչ որ ես ասել եմ արտաքին հարաբերությունների հանձնաժողովում, որ ուժեղ համանախագահությունը կարող է նպաստել այդ վստահության մթնոլորտի ձևավորմանը առավել թիրախային հասցեագրել կողմերից մեկին, այս դեպքում Ադրբեջանին, որ պետք է զերծ մնա հակահայկական այս թշնամական կարուսցան և գործողություններից։ Համանախագահներն իրենց հայտարարության մեջ նաև ընդգծել են դեպի Արցախ և այլ հարակից տարածքներ այցերը վերսկսելու իրենց պատրաստակամությունը։ Այս համատեքստում Մինսկի խումբը կողմերին հիշեցրել է, իրենք պետք է ազատ ելք ու մուտքի և տեղաշարժման ճկունություն ունենան Մինսկի խմբի համանախագահների մանդատին և մինչ այժմ կիրառված պրակտիկայի համաձայն։